Պարոն Առաքելյան, բարև ձեզ. Քարոզարշավը մոտենում է եզրագծին եւ արդյոք վերջնական եզրափակիչ ինչ որ միջոցառումներ եք նախատեսել, ինչով եք ավարտելու Քարոզարշավը։ Շնորհակալ եմ, մենք Քարոզարշավի ընթացքում հասցրեցինք երկու անգամ Երևանի բոլոր վարչական շրջաններում լինել, հիմա կավարտենք այդ երկրորդ շրջանը։ Վերջի երկու օրին էլի նախատեսում ենք հանդիպումներ, որպես այդպեսին առանձին կենտրոնացված միջոցառում չենք անում, որովհետև Քարոզարշավի մեր հիմնական սկզբունքը եղել է մարդկանց հետ անմիջական շփվելը, գնալ մարդկանց մոտ, ոչ թե մարդկանց հրավիրել ինչ-որ տեղ եւ հավաքել։ Այդ մասով մենք համարվենք արդյունավետ Քարոզարշավը, բնակիչների հետ հանդիպումը Բաքերում, թաղամասերում, միջև այդ էլ մենք հանդիպել ենք եւ խնդիրների վերաբերյալ մեր պատկերացումները ունենք եւ այն լուծումները, որը մենք առաջարկում ենք։ Կարող ենք ասել նաև այս Քարոզարշավի ընթացքը ցույց տվեց, որ չկա Երևանում մի խնդիր, որի վերաբերյալ մենք չունենանք հստակ լուծումներ, հստակ ժամկետներով, եւ դա մեզ հույս է տալիս, որ երևանցիները կգնահատեն այն ծրագրերը եւ այն միտքը, որ մենք տալու ենք իրենց։ Հանդիպումները քաղաքացիների հետ ինչ խնդիրներ բացահայտեցին ձեզ համար, ոչ թե քաղաքային, այլ ընդհանրապես հասարակությունը մեր ինչպես է դրամադրված ընդհանրապես ընտրություններին, քաղաքական ուժերին։ Քարոզարշավի առաջին օրերին բնական է մարդկանց հիասթափությունը, անտարբերությունը նաև ավելի բարձր էր, որովհետև ցավոք երկրում ստեղծված իրավիճակը, անվտանգային մարտահրավերները հասարակության ավելի հուսահատ են դարձնում հնարավոր խնդիրների լուծմանը, ինչը մեղադրելու չէ, որովհետև գնալով ավելի լուրջ են դառնում Հայաստանի նկատմամբ մարտահրավերները, եւ դա արդեն հասարակության մոտ ստեղծում է ընդհանուր հուսահատության եւ չհավատալու միջավայր։ Եվ նաեւ մյուս կողմից էլ, եթե արձանագրում ենք, որ երկար տարիներ առկա են թաղամասերում այնպիսի փոքր խնդիրներ, որ առաջին հատկից թվում է դա նույնիսկ մի քանի ժամվա լուծելու հարց է։ Երբոր տարբեր ընտրությունների ժամանակ տարբեր ուժեր, իշխանություններ տվել են խոստումներ եւ այդ փոքր հարցերը չեն կարգավորում, հասարակության մոտ բնական մտահոգություն է առաջանում, որ ուրիշներն էլ չեն անել։ Հետևաբար ստացվում է այնպիսի մի միջակ, որ մենք, ասես ասած, շակերտավոր ստիպված ենք լինում արդարանալ նաեւ նախկին իշխանությունների չկատարած խոստումների համար, բայց աստիճանաբար, երբ որ քաղաքացիների հետ կարողանում ենք ճիշտ շփվել, հնարավոր է վերականգնել այդ հավատը, որովհետեւ մենք չենք գնում այն մոտեցմամբ, որ այս ժողովրդը մեղավոր է, ժողովրդը մեզ չհասկացավ, ժողովրդի հավաքական իմաստությունը մենք չենք վիճարկում, անհրաժեշտ է հասարակությանը ճիշտ խոսել, նորի շրջանակներում կարողանալ ճիշտ ներկայացնել լուծումները եւ թե ինչպես է լինում, եւ նաեւ մեր կարգը խոսնա, մենք գիտենք ինչպես, եւ մենք հասարակությունից ակնկալում ենք բացառապես ընտրություններում վստահել մեզ, եւ ոչ թե դրանից հետո մենք անընդհատ հասարակությանը, այսպես ասած, գործի դնենք, որ այսա պետք է անի, պետք է պայքարել, պետք է շահունակել։ Հասարակության գործը քաղաքականության մեջ մենք ձևակերպում ենք ընտրություններին մասնակցելով, հետագայում այո ընթացքում միայն պահանջներ ներկայացնելը եւ ոչ թե անընդհատ հասարակությանը տանել պայքարի։ Ճիշտ է, այս ընթացքում դուք ներկայացրել եք ձեր ծրագրերը, բազմաթիվ անգամ խոսել եք այդ մասին, բայց ձեր քաղաքական ուժը ինչով է ամենաշատը տարբերվում մյուսներից, ինչ ծրագրերով եւ ձեր առաջնային դուցելիք հարցերը որոնք են լինելու։ Թե ծրագրային տարբերություն ասեմ, այստեղ կարող ենավ ծրագրի սկզբունքներն են։ Ինչպես նշեցի, մեր ծրագիրը բացառիկ է նրանով, որ մեր բոլոր ծրագրերի կողքը, հենց մեր բուկլետում, մեր ապրելու Երևանը եմ կայքում, որ մենք առանձին կայք ունենք, որտեղ մեր ծրագրերը կան նաև նրա համար, որ հետագայում այդ կայքը հասանելի է լինելու, նաև որպեսզի վերահսկեն մեր կատարած աշխատանքները։ Մեր բոլոր ծրագրերի մասով մենք ունենք հստակ ժամկետներ, այսինքն 1 տարի, 2, 3.5 եւ այլն։ Այսինքն մենք չենք գնալու այն ճանապարհով, որը բոլոր իշխանություններն անում են, դե 5 տարի հլը կա, համբերեք, մեկ է վերջում ինչ որ բան անում, դե հեսա տեսեք, սկսել ենք արդեն, նորից ընտրեք, շահունակեք։ Չէ, օրինակ մի շարք ծրագրեր կա, որ գիտեմ 1 կամ 2 տարի, այսինքն պատկերավորած 2 տարի հետո հասարակությունը տեսնում է, որ այսքանը պետք է անենք, մենք էլ չենք կարող ասենք, չէ, մենք հլը 3 տարի պետք է կառավարենք։ Երկրորդ կարևոր առանձնահատկությունը դա մեգա նախագծերն են։ Երևանի ընթացիկ խնդիրների մասին, ու բոլորը ունեն պատկերացումներ եւ այդտեղ կարելի ասել խնդիրների վերհանումը նույնական է այնքանով, որ այդ խնդիրները ցցում են բոլորին եւ տասնամյակներով կուտակված են, հա, տրանսպորտ, աղբահանություն, օդի աղտոտվածություն, խցանումներ, բազմաբնակարան շենքեր, այս անկանոն շինարարություն, այսինքն այդ խնդիրների բացահայտումը անակնկալ չի, որևէ քաղաքական ուժ, որ դրա մասին խոսա, լուծումների մասին մենք ունենք
մի շարք առանձնահատկություններ եւ կարեւոր է կամք եւ հստակ ծրագրեր, ինչպես ենք անելու։ Եվ մյուս առանձնահատկությունը, որով ապրելու երկիր կուսակցությունը առանձնանում, դա մեգա նախագծն է, որովհետեւ մենք Երևանը չենք տեսնում միայն քաղաք, որտեղ պետք է այս խնդիրները լուծել։ Այն խնդիրները, որոնք հասարակությունը վերանում է եւ այսօր քննարկման առարկա է դառնում, ես ցավում եմ, որ 2023 թվականին, այս էլ արդեն որ երրորդ ընտրությանը, խոսում ենք տրանսպորտային խնդրի մասին։ Իսկ աշխարհի քաղաքները զարգանում են ինչ-որ այլ ճանապարհով, մենք հլը հպարտանում ենք իշխանությունը, որ Երևանում ավտոբուսներ կան, այդ մեկ ծիծաղելու են, ինչ-որ աշխարհում ինչ-որ մեկը նայում է մայրաքաղաքում, ուրախացել են, որ ավտոբուս են վերել, էլի են շոր։ Իշխանության թիվ 1-ը, այսպես նվաճումը դա է։ Հա, որ լինում են այնտենց ֆիլմեր կա, չէ՞, որ ինչ-որ մի հատ գյուղում մի հատ ուղաթիռ էր հայտնվում, այնտենց ուրախանում են, հիմա այս իշխանությունները ավտոբուս են տեսել, ուրախացել են։ Մենք Երևանը տեսնում ենք եվրոպական մակարդակի զարգացած քաղաք, որտեղ պետք են մեգա նախագծեր։ Եվ մենք վստահ ենք, որ Երևանցին եւ Հայաստանի հարավցան քաղաքացիները արժանի են երազել եւ ունենալ այդ երազանքի հետևից գնալ եւ ունենալ նպատակ, որտեղ առանց երազանքի սա նաև այս եւ նաև նախորդ իշխանությունների վարած քաղաքականության հետևանքն է, որ մարդկանց պահանջմունքները այնքան կենցաղային են, երբ որ դու գնում ես, մարդիկ հենց հասարակ բաներ են ուզում, որ նույնիսկ ամաչում ես, որ այս ինչ մակարդակի են մարդկանց խնդիրները, մարդիկ սկսում են չերազել, ոչ եւ անձնական, եւ ընտանեկան, եւ որպես պետություն, թե մենք ոնց ենք ուզում զարգանալ։ Մենք գնում ենք այդ երազանքի հետևից։ Մենք վստահ ենք, որ որպես պետություն, որպես հասարակություն կարող ենք ուժեղանալ, մեծ նախագծեր անենք։ Հիմա Երևանում այդ մեծ նախագծերը ունենք, հա, նույն ճոպանողու համակարգը, երիտասարդության պալատի վերականգնումը, Կասկադի, Հաղթանակ զբոսայգին, Զվարթնոցի վերականգնումը, Երևան բուլվարը, այսինքն Հարավության հրապարակից մինչև քաղաքապետարան մեծ այգի, Ֆրանսիայի հրապարակը, այգի Սարգսյան։ Հստակ ժամանակացույցեր։ Հստակ ժամանակացույցեր, նշված են նաև յուրաքանչյուրի մասով, նաև աշխատատեղերի ստեղծումը։ Շատերը այդ մասով թերահավատ են, բայց մենք յուրաքանչյուրի մասով ունենք հստակ հաշվարկներ, ընդհանուր նաև այդ բյուջեն ինչքան է, օրինակ անդադ նույն ճոպանողու ծախսերի մասին ո՞նց է հնարավոր այդ ինչ առրելի ծախսեր են։ Պարզ հաշվարկ է, էլի, ընդհանրապես ցանկացած ծրագիր ունի հաշվարկ եւ այդ թվերը բալի համեմատել հասկանալ հնարավոր է թե չէ։ Հիմա մենք ճոպանողին ասում ենք սարկում ենք 3-ից 3.5 տարում։ Եթե նույնիսկ դնենք մի կողմ հնարավոր ներդրումներ, այնուհին Տաթևի ճոպանողին, Ռուբեն Վարդանը, որ կառուցել է ամբողջովին իր եւ իր ընկերների միջոցներ, նույնիսկ եթե այդ հնարավորությունն էլ բացառենք, Երևանի բյուջեի տեսանկյունից ճոպանողու համակարգի այն մեծ համակարգը, որ մենք նախատեսում ենք, պահանջելու է տարեկան ընդամենը 5%։ Իսկ Երևանի բյուջեի միայն 5%-ը բավարար է ճոպանողու ցանցարկել, իսկ 5% ծախս խնայել այսօրվա անարդյունավետ կառավարման մեջ, ինձ թվում է, մեծ ջանքեր չի պահանջելու։ Հետևաբար այդ մեգա նախագծերը, իրենք եւ հնարավոր են, եւ դրանց փողը կա, եւ գիտելիքները կա, աշխարհը դրա փորձ ունի, ընդամենը պետք է լինի կամք, ցանկություն եւ աշխատասերություն։ Պարոն Արաքելյան, ձեր քաղաքական ուժը այդ արքիր է, որ երկու կողմից է արվածներ ստանում, եւ իշխանության կողմից է քննադատում, եւ ընտրություններին մասնակցող այլ քաղաքական ուժերի կողմից։ Ինչով է արժանացել Չակերտավոր ապրելու երկիրը նման քննադատության։ Ինչու են ձեզ շատ քննադատում այդ առումով։ Դե ինչպես ասում են, ուժերին են միշտ խփում։ Հիմա այո, չեմ նկատել նաեւ ես երկար տարիներ քաղաքականության մեջ, որ այսօր փաստացի ընտրությունների մասնակցած ուժերի գրեթե կեսը քննադատում է եւ թիրախավորում է ոչ իշխանությանը։ Հիմա որ իշխանությունը մեզ է քննադատում, բնական է, իհարկե բավականին վատ եւ անմակարդակ ձևով, իրենց ֆեյքային բանակով եւ այլն, նույնիսկ այնքան չունեն հնարավորություն, որ մակարդակ, որ ուղիղ խոսեն։ Իսկ եթե բանում եք ասել, ուղիղ ասեք, պատասխանենք, իրենք միշտ թաքնվում են իրենց ֆեյքերի հետևում, բայց դա իրենց աշխատավորն է, ժողովուրդը դրա մասին շատ լավ գիտի, դրան առադառնալու կարիք չկա։ Մյուս ուժերի մասով, ինչ որ ուժեր, որոնք էլի կենտրոնացված են իշխանության շուրջ եւ փորձում են այդ իշխանության որպես սատելիտներ իշխանությունից մի կտոր փախցնել կամ ասենք սատարելով գնալ առաջ, դրանք էլ իշխանության գործն են անում, սատարում են, բայց այո, կան ուժեր, որոնք ներկանում են որպես ընդդիմություն, առնվազն մենք ընդունում ենք իգիտություն իրանց ընդդիմադիր վարքագիծը, բամբասանքներով եւ դավադրություններով չենք զբաղվում։ Ինչու են պայքարում մեր դեմ։ Ակնհայտ է, որ այսօր մի շարք ուժերի ձեռնտու է Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը, որովհետեւ դրա պարագայում են, որ անընդհատ խոսալու նյութ կա, անընդհատ կարելի ասել դավաճան, կապիտուլյանտ, երկիրը կործանում ես, Արցախը կորցնում ենք, եւ քանի իշխող ուժը շահունակ մեր գործունեությունը, նրանք
ընկալվում են որպես ինչ-որ ճիշտ բան ասող քաղաքական ուժեր։ Ինչ է տեղի ունենում, երբ որ մենք գալիս ենք իշխանության, քաղաքացիական պայմանագիրը դուրս է մնում քաղաքական դաշտից, եւ մեր դեմ չկա պայքարելու նյութ։ Ոչ Արցախի վերաբերյալ, առավել եւս որ բացառիկ նվիրում ենք Արցախին, ոչ էլ ասենք նախկինում կատարած թերությունները։ Եվ բնական է, սա առաջի դեպքը չի, որ ինչ-որ քաղաքական ուժեր պայքարում են ընդդիմության համար։ Գիտեք, անընդհատ մենք ենք ամենաարմատական ընդդիմությունը, Աստված ձեր հետ, եթե ձեր նպատակը ընդդիմություն լինելն է, գնացեք եղեք, մենք ընդդիմության կռիվ չենք տալիս։ Մեր նպատակը իշխանության գալն է։ Հիմնական իրենց քննադատության, այսպես սլակներ, որ ուղում են թեման, որ դուք եղել եք այս իշխանության հետ համագործակցած պաշտոնյաններ, որ Մանեթ Հանդիլյանը, դուք աշխատել եք Նիկոլ Փաշինյանի իշխանությունում եւ այս առումով խոցել են փորձում դարձնել ձեզ։ Գիտեք ինչ, մենք բնական ենք նայում, որ հնարավոր է նման մտքեր առաջանան ինչ-որ քաղաքացիների մոտ, որ մեզ հարցնում են, վայ դուք աշխատել եք Նիկոլ Փաշինյանի հետ, ոչ ես, ոչ Մանեթ Հանդելյան, ընդհանրապես մեր թիմը երբեք չի հրաժարվում իր քաղաքական կենսագրությունից։ Երբ որ մենք աշխատել ենք, մենք մեր գործառույթները առնվազն պատշաճ կատարել ենք, որևէ խնդիրներ, որևէ էական բաց թողումներ չի եղել, հակառակ պարագայում նույն իշխանությունը այսօր դրանք վեր կհաներ, թե ինչ խայտառակ նախարարներ են եղել, ինչ խնդիրներ, չարաշահումներ չկա, իսկ իրենց թիմի զգալի մասը այսօր ես իշխանությունից ավելի շատ մարդ է դատապարտված, քան նախկին իշխանություններից։ Դեպաբար այդ մասով մենք իրականացել ենք որակյալ կառավարում այն ոլորտներում, որում ես պատվիրակվել է, մեր քաղաքական ճանապարհն է։ Հիմա չեմ կարծում, որ կարիք կա մանրամասն քննարկել նույն 18 թվի հեղափոխությունը կամ պատերազմից հետո մեր նվիրումը Արցախին։ Ես ասել եմ, էլի եմ ասում, եթե Արցախին իմ եւ Մանեթ Հանդելյանի նվիրումը, որը այդ պայն անհրաժեշտություն ուներ պետական պաշտոն զբաղացնել, նվազեցնելու է մեր վարկանիշը, մենք նորմալ ենք վերաբերվում։ Մենք չենք փոշտվանում նույնիսկ այդ պարագայում, որտեղ մեր նպատակը ոչ թե շուտ քաղաքական կարիերա անելը եւ վարկանիշ հավաքելը, մեր քաղաքական կուսակցության ստեղծման հիմքում հենց Արցախն է, եւ ցանկացած միջոց, ցանկացած հնարավորություն, որը մենք կհամարենք Արցախին ծառայել արդյունավետ, դա մենք օգտագործելու ենք առանց կարևորելու հնարավոր մեր անձնական քաղաքական կարիերան։ Այս պահին մեր համար Արցախի խնդիրը եւ Արցախի պայքարը կարմիր գիծ է, եւ ես զարմանում եմ, որ ապրելու երկիր կուսակցությունը փորձում են նույնացնել մի ուժի հետ, որտեղ կա սկզբունքային տարաձայնություն, այսինքն այդ տարաձայնությունը ակնհայտ է, մենք այն քաղաքական ուժն ենք, որի ստեղծումը, որի ամբողջ գործունեությունը կապված է Արցախի հետ, եւ իմ եւ Մանեթ Հանդելյանի եւ Ռուբեն Վարդյանի, որը արդեն 1 տարի Արցախում է, այսինքն մեր համար կա Արցախ, այսինքն մեր ամբողջ օրակարգը Արցախը, մենք անընդհատ խոսում ենք Արցախից, նույնիսկ շատերը ասում են, ասենք Հայաստանը թողած դուք ամբողջ օրը Արցախ, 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 այսինքն մի կուսակցություն, որի սոցիալ նախագահը Հայաստանի միակ քաղաքական գործիչն է, որը Արցախում է աշխատել պատերազմից հետո։ Հիմա այդ ամեն ինչը մեր, այսպես ասած, արցախյան օրակարգը, որ ամբողջ օրը կա ու մեզ համեմատել մի ուժի հետ, որը Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, ու մեր խնդիրը հենց դա է, կներեք, ուղղակի անմտություն է։ Հիմա Արցախի մասով, քանի որ Արցախից խոսեցինք, այս պահին Արցախում լարված է այն առումով իրավիճակը, ոչ միայն հումանիտար, այլ Աղդամի ճանապարհով բեռները ռուսական եկան Ստեփանակերտ, հիմա բանակցությունները գնում Լաչինի հետ կապված միջանցքի բացման առումով։ Դուք ինչպես եք տեսնում այս զարգացումները, եւ այս առումով քննադատություն եւս կա Ռուբեն Վարդանյանի հետ կապված, որ ժամանակին ինքը դեմ էր խիստ Աղդամով բեռների փոխադրման, բայց հիմա կարծեք թե այդ առումով քննադատություն չի ուղում։ Դա էլի իշխանությունների այդ կազմակերպված հերթական մանիպուլյացիան է, մարդիկ, որոնք պատերազմից հետո գետ մեկ օր Արցախում չեն եղել, այսօր իրենց իրավունք են վերապահում օր ու գիշեր Facebook-ով քննադատել Արցախի գործողությունները։ Ռուբեն Վարդանյանը ակնայի ճանապարհի բացման հետ կապված իր դիրքորոշումը ընդհանրապես չի փոխել, երեկ էլ իր հարցազրույցում հստակ նշեց, որ դա իր համար կարմիր գիծ է, կարմիր գիծ է նաև Բերձորի Լաչինի միջանցքում անցակետի տեղադրման արկայությունը, եւ ելի մի քանի կարմիր գծեր կան Արցախի սուբյեկտայնությունը, ստատուս քվոյի պահպանումը եւ այլն եւ այլն։ Դեպաբար այդ մասով ընդհանրապես պարոն Վարդանյանի դիրքորոշումը չի փոխվել, բայց այն, որ տեղի ունենում ինչ-որ իրադարձություններ, որոնք կարող են մեր պատկերացումներից այլ լինեն եւ Արցախը ելի գնում է զիջումների, ունենք այն, ինչ ունենք, որովհետեւ այո, Արցախի իշխանություններն են այդ որոշումները կայացնում, ու միևնույն ժամանակ ստեղծված հումանիտար ճգնաժամում, երբ 120 000 մեր հայրենակիցներ
սովամահության շեմին են, ես առնվազն կորեկտ չեմ համարում քննադատել որևէ գործողություն քաղաքական եւ պայքարի իմաստով։ Այո, մենք ունենք մեր պատկերացումները, բայց այդ պատկերացումների վերաբերյալ մեր դիրքորոշումը կարող ենք պարտադրել արցախցիներին բացառապես այն պարագայում, եթե մենք լինենք այնտեղ, իսկ այն մարդիկ, ովքեր Հայաստանում են, ես կարծում եմ, որևէ իրավունք չունեն պայքարի ուղղություններ ընտրելու, ու խորհուրդներ կարող են տալ, բայց առնվազն արցախցիների պայքարի ուղղություն վերաբերյալ քննադատություն ներկայացնել։ Ռուբեն Վարդանյանը այնտեղ է, այդ տեսանկյունից ինքը անում է առավելագույնը, որ ստեղծված իրավիճակը կարգավորվի, այն որ և այս հումանիտար բեռի անցումը ակնայի ճանապարհով և Բերձորում անցակետի տեղադրումը, դրանք հերթական զիջումներն են։ Այսինքն արդեն 1 տարուց ավել է մենք Արցախի մասով անընդհատ զիջումներ են գնում, որը ոչ միայն ֆիզիկապես այդ գործողություններն, այլ նաև քաղաքական առումով, Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, հետո էլի հայտարարություններ, որոնք վնասում են եւ Արցախին եւ լեգիտիմացնում են բռնապետ Ալիևի գործողությունները, դրանք քայլ առ քայլ զիջումներ են գտնում, բայց մեր դիրքորոշումը հետեւյալն է, որ մենք պետք է շարունակենք պայքարը։ Այո, գործող իշխանության պաշտոնավարումը ավելի է նորանոր խնդիրներ առաջացնում Արցախի հարցով, բայց մենք ընդունում ենք այդ խնդիրները որպես պայքարը ուժեղացնելու մարտահրավեր։ Քանի Արցախում ապրում են մեր հայրենակիցները, մեր պայքարը շարունակվելու է, անկամ եթե այդ խնդիրները ավելանան, հետևաբար մենք ստեղծված իրավիճակում կամ ինչ-որ փոփոխություններ ոչ թե հուսահատվում ենք եւ ասում ենք դե վերջ, արդեն ամեն ինչ ավարտվեց, ամեն ինչ չի ավարտվել, որովհետեւ մեր համար 120,000 արցախցու պայքարը միայն ուժեղացնում է լինել իրենց կողքին եւ անել առավելագույնը, եւ դրանով է նաեւ պայմանավորված եւ այս ընտրություններին մասնակցությունը եւ նաեւ մեր հետագա քաղաքական գործունեությունը։ Հայաստանում պետք է ձևավորվի մի իշխանություն, որը լինի Արցախի կողքին, միջազգային հարության առջեւ, նաեւ ներքին քաղաքականության, որովհետեւ ես վստահ եմ, որ միջազգային հանրությունը հակահայկական գործունեությամբ չի տարապում, եւ հիմա որ ասում են ամբողջ աշխարհը Արցախի հարցում մեր դեմ է, դա առաջին հերթին մեր իշխանությունների վարած քաղաքականությունն է, երբ որ մենք մեր դիրքերը թուլացնում ենք, այո, որովիցե մեկը մեր համար չի պայքարելու, հիմա ինչ կռիվ է գնում, այսինքն հիմա այդ նաև աշխարհակաղաքական բանավեճի մեջ է մտել մեր իշխանությունը, ես ցավում արձանագրում, որ ընդհանրապես չեմ կարծում, որ մենք հասունացել ենք որպես պետություն այնքան ուժեղ ենք, որ այս աշխարհակաղաքական պայքարի մեջ դա փորձում ենք խաղացող Երևան գերտերությունների պայքարի մեջ մեր առավելագույնը, որ մենք կարող ենք անել, քիչ դժուժել այդ հակամարտությունից, իսկ մենք փորձում ենք։ Այսինքն դուք նկատի ունեք հայ-ռուսական վերջին լարվածությունը։ Այսինքն ոչ թե հայ-ռուսական, այլ այդ դեպի Ռուսաստան, դեպի Արևմուտք եւ Ռուսաստանի եւ Արևմուտքի կոնֆլիկտի մեջ անընդհատ ինչ որ փորձել կոնֆլիկտի կողմ հանդիսանալ, դա անմտություն է։ Մենք ոնց կարող ենք այդ գերտերությունների պայքարի մեջ, որի շրջանակներում Արցախի հարցը կամ Հայաստանի հարցը այնքան փոքր հարց է, ու մենք փորձել դիրքավորվել անընդհատ այդ պայքարի կողմ դառնա, ի՞նչ պետք է անենք։ Մենք պատկերացնում ենք, որ Հայաստանում, երբ որ ձևավորվում է մի իշխանություն հանձինս մեծ եւ մենք պատրաստ ենք այդ առաջնորդությունը տանել, որ այդ իշխանությունը պայքարում է Արցախի համար, ես վստահ եմ, որ միջազգային հանրությունը, այո, Ադրբեջանի նկատմամբ բավականին լոյալ են բոլոր գերտերություններն է, տարիներով կուտակված, տարբեր քաղաքական, ֆինանսական, դիվանագիտական աշխատանքի շնորհիվ, բայց որ դու որպես պետություն պայքարում ես քո իրավունքների համար, ինչ որ մի պահի աշխարհը լինում է քո կողքին, մենք այդ պայքարը պետք է շարունակենք։ Արցախի ստեղծված իրավիճակի կարգավորումը մենք չենք համարում, որ 1-2 ամսվա հարց է, դա շատ երկարատև պայքար է, ինչպես եղել է տասնամյակներով, որտեղ նույն Արցախյան առաջի պատերազմից հետո մենք մոտ 2 տասնամյակ ժամանակ ենք կորցրել, հիմա ավելի են կորցնում, հետեւաբար այս 20-25 տարվա կորուստը ասել, որ 2 տարում հնարավոր է վերականգնել, չէ, ուղղակի հասկանում եմ, շատ դժվար է պարտությունից հետո կամ գտնել, ուժ գտնել, մենք ունենք այդ կամքը, մենք չենք հուսահատվելու, շարունակելու ենք պայքարել, որովհետև Արցախի հայկական պահպանումը դա նաև մեր նախորդ սերունդների, ոչ միայն 90-ականների պատերազմի, որովհետև նույն խորհրդայնության ժամանակում Արցախում ապրելը հեշտ չի եղել, շատ հեշտ էր թողել Արցախը, գալ Երևանում նորմալ ապրել հայկական իշխանության ներքո կամ նաև դրանից առաջ պարտվել, հետո բար սերունդների այն
փոխանցած արժեքը, որ Արցախը հայկականը, մենք իրավունք չունենք մսխել եւ այո, հնարավոր է մեր պայքարը շարունակելու են նաեւ մեր հաջորդ սերունդները, բայց մենք այդ առաքելությունը վերցնելու ենք։ Քանի որ Ռուսաստան արևմուտք այդ դեմոկրատիան մասին խոսեցիք, մամուլում վերջերս տեղեկություն եղավ, որ Տիգին Թանդիդյանը հանդիպել է եւ Միացյալ Նահանգների դեսպանի հետ եւ Մեծ Բրիտանիայի։ Ինչով է պայմանավորված այս հանդիպումները եւ նաեւ ձեր առումով կա այդպիսի տեսակետ, որոշ քաղաքական ուժերի կողմից հնչեցրած, որ դուք ավելի շատ արևմտյան ուժ եք։ Տեսեք, նու հանդիպումների վերաբերյալ ձերս կմնա մեկնաբանել, որտեվ այն հանդիպումները, որոնք հրապարակման ենթակա են, հուսահատությունը պատշաճ մեկնաբանում է, որտեվ այլ ֆորմատով միշտ տարբեր հանդիպումներ լինում են։ Տեսեք, հենց դուք եք ասում, այո, այսօր ինչ-որ քաղաքական ուժեր, քաղաքական գործիչներ, գործիքներ, մի մասը մեզ կապում է Ռուսաստանի հետ, մի մասը մեզ կապում է Արևմուտքի հետ, ինչպես նշեցինք, մի մասը մեզ կապում է իշխանության հետ, իշխանությունները կապում են նախկին իշխանությունների հետ, ու տենց էլ չեն կողմնորոշվում, թե մենք, որովհետև հիմնական քաղաքական ուժերը, քաղաքական գործունեությամբ ծավալը միշտ ինչ-որ տերեր են ունենում, դրսից ազդեցություն, դրսից ինչ-որ ֆինանսավորում իրենց քաղաքական օրակարգը կառավարելու համար, կապեր նախկին իշխանությունների ներքո ինչ-որ մեկի տիրույթում տեղավորվելու։ Եվ հետևաբար նման վարկագծով քաղաքական գործունեություն ծավալողները միշտ փորձում են հասկանալ, որ այդ մնացած ուժերն էլ պետք է լինեն եւ չեն հավատում։ Մենք ինքնաբավ սեփական կամքով, սեփական խելքով, սեփական թիմով գործունեություն ենք ծավալում եւ չունենք որևէ արտաքին ազդեցություն, այդ թվում որևէ ներքին ազդեցություն։ Մենք համագործակցում ենք Ռուբեն Վարդանյանի հետ, որի վերաբերյալ մենք միշտ բաց հասել ենք, մենք նաև հասարակության հետ միշտ բաց եւ թափանցիկ ենք մեր գործունեությամբ, մեր գործողություններով, մեր գործընկերներով, որովհետեւ ի վերջո հասարակությունից տեղեկություն կամ քաղաքական գործունեություն թաքցնելը հենց վնասում է առաջինը քեզ, որտեւ քո նպատակը, եթե հասարակության վստահությունը ստանալն է, հասարակության ուղղակի չի կարելի խաբել, այդ առումով կարճ խաբես, հա 1-2 ամիս, բայց այն որ հասարակությունը վերջո գիտի ով ով է այս երկրում քաղաքական դաշտում, դա փաստ է եւ հերթական անգամ քաղաքական ուժերը, այսպես ասած, հիասթափվում են մեր պիտակավորումից։ Արտաքին քաղաքական մասով մենք Հայաստանը տեսնում ենք մի երկիր, որը եւ հարևանների եւ գերտերությունների հետ պետք է ունենա որակյալ արդյունավետ քաղաքականություն։ Մենք հայակենտրոն, արցախակենտրոն քաղաքական ուժ ենք։ Ստեղծած մարտարավերների շրջանակներում մենք կարծում ենք, որ ոչ միայն տարածաշրջանում, այլ նաև գերտերությունների հետ մեծ դիվանագիտական եւ գործընկերային աշխատանք ունենք անելու։ Այս պահին մենք չունենք այնպիսի ռեսուրս որպես պետություն, որ Թուրքիայից, Ադրբեջանից բացի նոր ճշնամիներ կամ հակառակորդներ վաստակենք, ու քաղաքական իմաստով ռազմական առումով չունենք։ Մենք պետք է փորձենք առավելագույնս դաշնակիցներ փնտրել առավելևս գերտերությունների շարքում։ Այո, դժվար է աշխարհակաղակական այս կոնֆլիկտում Ռուսաստան-Արևմուտք փորձել այնպիսի դիվանագիտական աշխատանք տանել, որ այդ կոնֆլիկտի մեջ ինչ որ մեր մի կողմի այդ հարաբերությունները խանդ եւ խնդիրներ չառաջացնի մյուս կողմի համար, բայց դա էլ է քաղաքական կարևոր գործընթաց, մենք ունենք այդ կամքը, այդ փորձը, այդ հնարավորությունները բարել ճիշտ դիվանագիտական աշխատանք եւ գերտերությունների եւ նաեւ տարածաշրջանի երկրների հետ, նպատակ ունենալով ունենալ ուժեղ եւ ինքնիշխան Հայաստան, ազատ եւ ապահով Արցախ։ Եվ վերջում, պարոն Առաքելյան, եւս մեկ անգամ դիմելով երևանցիներին, ինչու դες պետք է ընտրեն, ընտրեն։ Սիրելի երևանցիներ, սեպտեմբերի 17-ի ընտրությունները շատ կարևոր են եւ քաղաքային եւ քաղաքական իմաստով։ Մենք այս հանդիպումների ընթացքում ներկայացրել ենք այնպիսի ծրագրեր, որտեղ դուք կգտնեք Երևանի ցանկացած խնդրի լուծում, եւ նույն ժամանակ մեր մեգանախագծերը Երևանը կդարձնեն զարգացած եվրոպական մակարդակի քաղաք։ Եվ մենք վստահեցնում ենք, որ չի լինելու մի խոստում, որը նշված ժամկետներում չկատարենք, մենք պատասխանատու ենք մեր բոլոր ծրագրերի համար։ Միևնույն ժամանակ այս ընտրությունները շատ կարևոր են նաև քաղաքական առումով։ Ընդհանրապես ապրելու երկիր կուսակցությունը իշխանության գալը տեսնում է բացառապես ընտրությունների միջոցով, ստանալով ժողովրդի վստահության քվեն։ Այնինչ մենք արեցինք Ալավերդի, Նոեմբերյան, Տաթև համայնքներում եւ հիմա հուսով ենք երևանցիների վստահությամբ կունենանք իշխանության նաև Երևանում։ Սա հնարավորություն կտա ամրապնդել մեր քաղաքական դիրքերը, մեր գործնեությամբ, մեր անցած ճանապարհով, հետագայում ստանալ հասարակության վստահությունը ամբողջական իշխանապողության համար։